Բարև ձեզ, այսօր հունվարի 23-ն է հինգշաբթի, հորիզոնը շարունակում է ծանոթացնել օրվա իրադարձություններին կարևորի մասին համարոտ։ Սպանդանոցային մորթի պարտադիր պայմանը հետաձգվում է 6 ամսով, փոխարենը դադարեցվում են բողոքի ցույցերը, կառավարությունը հստակեցնում է խաղի կանոնները։ Շիրակի մարզում գործող երկու սպանդանոցները ֆերմերային տնտեսությունների սեփականություն են, պատրաստ չեն այլ անասնագլխականակ մորթի ենթարկել, եւս երկուսն էլ աշխատելու թույլ տվություն չունեն։ 749 արտակարգ պատահար, հրդեհների ու վթարների թվի ավելացում, նաև տեխնիկական վերազինում։ Արտակարգ իրավիճակների նախարարության մարզային ստորաբաժանումները ամփոփել են անցած 2019 թվականը։ Ինչ խախտումներ են արձանագրել ուսանողները Շիրակի պետական համալսարանում։ Ռեստարտ Գյումրի ուսանողական քաղաքացիական նախաձեռնության անդամները ներկայացրել են անցկացրած մոնիթորինգի արդյունքները։ Երևանի կենտրոնում Էրեբունի պլազա հյուրանոցում այսօր կրակոցներ են հնչել։ Այս մասին է Ազանգ ոստիկանությունը ստացել է 14:40-ին եւ հայտնել է, որ Էրեբունի պլազա հյուրանոցում զիված անձ կա, որը կրակում է։ Անմիջապես դեպքի վայրին մտնել ոստիկանության ղեկավար կազմը օպերատիվ խմբերը։ Ոստիկանության ղեկավար կազմը ոստիկանության պետի պաշտոնակատար Արման Սարգսյանի գլխավորության բանակցությունները վարել զինված տղամարդու հետ, ինչից հետո անձը հանձնել է հրազենը։ Տղամարդը ոստիկանության պետի պաշտոնակատարի ուղեկցությամբ նրա ծառայողական մեքենայով տեղափոխվել է ոստիկանություն։ Նշենք, որ Էրեբունի պլազա հյուրանոցում է գտնվում նաև Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի գրասենյակը, դեպքի բոլոր հանգամանքները պարզվում են։ Այս պահին կարող եմ ասել, որ իրավիճակը կայուն եւ վերահսկելի է։ Ուժացներ կան թե չէ։ Նախնական տվյալներով ոչ։ Պատանդարված քաղաքացի կա՞։ Ոչ։ Քանի հոգի է պահանջում պարոն Արոնյանին։ Հանգամանքները ավելի մանրամասն կճշտվի, ուղարկի տեղեկացնեմ ձեզ, որ այս պահին իրավիճակը կայուն է։ Կճշտվի լրացուցիչ տեղեկատվություն կտրվի։ Որ հարկ այլ մանրամասներ այս պահին չեմ կարող հաղորդել։ Այս պահին երբ տեղի ունեցել շատեպը, գրասենյակում ոչ ոք չի եղել, աշխատակիցներ չեն եղել, որտեղ ճաշի ժամեր։ Հետո իհարկե չենք կարողացել վերադառնալ եւ մտնել գրասենյակ, որտեղ արդեն ոստիկանությունը ուրեմն պարոնսովակել է, հա։ Որքանով է այս միջադեպը կապված նախագահ Քոչարյանի գրասենյակի հետ կամ ինչ-որ ինչքանով է դա մեզ ընդհանրապես առնչվում, ես հիմա չգիտեմ։ Ես կգերադասեմ տեղեկությունները ամբողջացնել, եթե մեզ ինչ-որ բանով այս միջադեպ առնչվում է, բնական է, եւ կմեկնաբանենք, եւ ես հայտարություն կտարածեմ, եւ ինչ-որ բան ուրեմն կասեմ։ Կառավարության որոշմամբ այս տարի հունվարի 27-ը կլինի ոչ աշխատանքային օր, դրա փոխարեն աշխատանքային է փետրվարի 1-ը։ Հիշեցնենք, որ ոչ աշխատանքային օր է նաև հունվարի 28-ը բանակի օրը։ Նախագծի նպատակը տոների կապակցությամբ քաղաքացիների հանգիստը կազմակերպելու բանակի օրվան հունվարի 28-ի նախորդ օրը միջոցառումներին պատշաճ պատրաստվելու անհրաժեշտություն է։ Սպանդանոցների թեման մնում է հանրային ուշադրության կենտրոնում։ Կառավարության նիստի սկզբում այսօր վարչապետ Պաշինյանը հայտնել է, որ մսավաճառներին ու անասնապաններին պայման են առաջադրել։ Հուլիսի 1-ից արդեն ամբողջ հանրապետությունում գործելու է նոր կարգը, իսկ պայմանն այն է, որ եթե կառավարությունը ընդառաջում է, ապա ոչ մի ցույց այլևս չպետք է լինի։ Փետրվարի 6-ի մինչև նիստը մենք կրկին նայում ենք, ուսումնասիրում ենք սուբսիդավորվող վարկերի մեր ծրագրերը կապված գյուղատնտեսության, այսինքն այն ծրագրերը, որոնք այսօր էլ կարող են ֆինանսավորել արտոնյալ կարգով սպանդանոցներին եւ պլյուս դրան լիզինգային ծրագրերը, որի մեջ ենթադրում են պիտի տեղ լինի, եթե չկա բացենք նաեւ շարժական սպանդանոցների համար, որպեսզի լիզինգով դա հնարավոր լինի ձեռք բերել քաղաքացիների կողմից։ Երկրորդը, կազմվում է նախընտրելի քարտեզ բաշխվածության եւ խտության Հայաստանի Հանրապետությունում նախընտրելի քարտեզ, եւ մենք հասցեական ֆինանսավորում ենք, այնպես ենք անում, որ այդ պոտենցիալ սպանդանոցները ունենան անհրաժեշտ եւ խելամիտ բաշխվածություն, որպեսզի
Հայաստանի Հանրապետության մարզերում լինի համաչափ հասանելիություն սպանդանոցների։ Երրորդը, այս ընթացքում ընդունում ենք նաև առաջարկներ, թե ինչպես կարող ենք այս ինչ նրբություններով կարող ենք հարստացնել այս փաթեթը, որպեսզի առավել արդյունավետ գործի։ Եվ այս ամենի արդյունքում մենք պայմանավորվում ենք հետևյալը, որ մինչև սույն թվականի հուլիսի 1-ը ամենախիստ պայմաններում գործում են միայն Երևան քաղաքի սուպերմարկետները եւ Երևան քաղաքի հանրային սննդի օբյեկտները։ Մյուս տեղերում մենք թողում ենք իրավիճակը այնպիսին, ինչպիսին կա դեֆակտո այս կարգավորումից առաջ։ Պայմանով, որ հուլիսի 1-ից ամբողջ հանրապետությունը անցնելու է այս նոր համակարգին եւ որևէ ցույց, բողոքի դրսևորում եւ այլն չի լինելու, անկախ ամեն ինչից, եթե այս պայմանը այսօր բողոքի գործողություններ իրականացնող մեր սիրելի հայրենակիցների համար ընդունելի է, կամ համենայն դեպս նրանք համաձայն են, որ մենք պայմանավորվենք սրա շուրջ, ուրեմն մենք այս որոշումը կկայացնենք մինչև հուլիսի 1-ի հետ կապված։ Եվ սա պետք է լինի մեր պայմանավորվածությունը։ Եթե պարզվի ընդունելի չէ, ուրեմն մենք այդ վարկային ծրագրերը նաև բացելով իհարկե, բայց պետք է ասենք, որ այսօրվանից է ուրեմն այդ պայմանը գործում։ Պարտադիր սպանդանոցային մորթին անցումը այլ ընտրանք չունի, բայց շատ խնդիրներ կարգավորված չեն։ Սպանդանոցների թիվը պահանջվածից պակաս է, պայմանները և ոչ միայն շենքային համապատասխանեցված չեն չափորոշիչներին։ Նախորդ տարի ուսումնասիրություններով Շիրակի մարզին հարկավոր է մինչև 12 սպանդանոց, իսկ Սննդամթերքի անվտանգության տեսության ցուցակում գործող 2 սպանդանոց է նշվում, որոնք սակայն չեն սպասարկում անհատ անասնատերերին, եւս 2-ն էլ կա, տեսչական մարմնի ցուցակում չեն ու գործունեության համապատասխան թույլտվություն չունեն։ Սննդամթերքի անվտանգության տեսչական մարմինը որպես գործող սպանդանոցներ Շիրակի մարզում առանձնացրել է Արդենիս և Բանդիվան գյուղերինը, որոնք կառուցված են անասնաֆերմաներին կից և անասնաբուծական բիզնեսի մի մասն են կազմում, անհատներից կենդանիներ չեն ընդունում։ Բանդիվանի սպանդանոցում մորթում է միայն իրենց տնտեսության անասունները, նույն էլ Արդենիսի սպանդանոցում է, կառուցված է ֆերմայի համար ու խոզերի մորթի, այժմ այս սպանդանոցը չի աշխատում։ Ես բային դադարեցրել եմ մորթ չեն քանում այո։ Սպանդանոցը ինքը ունի կոսմետիկ վերանորոգման խնդիր, պատերը սվաղ է, պիտի սալիկա պատենք, որ ինքը մաքրվի, էլի ջուրը ինքը տեղ չկայնի, որպեսզի այնտեղ բորփոսներ, մանրիաբանական ինչ-որ բաներ չլինի։ Սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնի մարզային կառույցը սանիտարահիգենիկ պահանջների անհամապատասխանության պատճառով գործունեությունը ժամանակավոր է կասեցրել։ Փոփոխություններից հետո է սեփականատերն ասում է, լավագույն դեպքում համաձայն է արփի համայնքի 9 գյուղերի խոզերի մորթը կազմակերպել։ Մենք ունենք սեփական կենդանիներ, բայց չես իմանում դրսից որը ինչ հիվանդություն կարա լինի, ինչ կարա չլինի։ Բայց մեր համայնքում ես բոլորին ճանաչում եմ, գիտեմ մեր համայնքում ինչ է կատարվում, թե կենդանիները առողջ լինելու կամ առողջ չլինելու։ Խոշոր եղջերավոր անասուններին այս սպանդանոցում մորթել չի թույլատրվում, պայմաններ չկան դրա համար։ Մարզի խոշոր եղջերավորների մորթ կազմակերպելու համար սեփականատերը նոր պլաններ ունի։ Ես ուզում եմ շարժական բոյնի ձեռք բերեմ, այդ գործերի մեջ ենք այս պահին։ Հիմա սպասում ենք, մետ վաղը ուզում ենք քննարկենք, դնանք թույլ են տալու շարժական բոյներ աշխատելու, որ կարանանք այդ մորթը անենք։ Հիմի Լեննագանից հասած չի գալում, դասից է առնող չի գալում, որովհետև սպանդանոցը սախ հանրապետությունով է տարածված, ու հեշմարտե չի դե, ինչ պետք է անի։ Մարզի անասնատերերին մասնագետներն ուղղորդել են Արդենիսի սպանդանոց, այն ոչ միայն պատրաստ չէ, նաև մարզի այլ գյուղերից Արդենիս հեռավորությունը մոտ 70 կիլոմետր է։ Ի վիճակի չեմ եք 500 տիլանոց ցուլիկը կամ կովը ինչ է, ինչ եղ բարնամ, ուր դեղ բարնամ, տանին, օրերով կայնի, մի դանասոնը ավտեի վրա հանես 2 ժամ կայն մինչև հանես տանիս, մի 10 կիլո քաշ կգցե։ Թե ճամպեն էլ միադմ ընգավ, կապը դավ կամ եսի մինչ եղավ, էդիկ թուսկու կան, չեմ ուչում տենեն, վիշի, այսենք բարձր տողը վիշի անասունը տենեն միջալ։ Հասաբները գալում են դուրը, մենք մեր կամ կնենք թելադրում, որ էդելը դուրը, մենք որ ես մենք հասաբի դուրը,
արդեն հասաբն է իրանք կամքը թելադրեմ, հեմի որ մենք անասունը տանին քոն, իրանք պետի իրանց կամքը թելադրեն մեզի։ 10 տարի առաջ Գյումրիի նախկին Կաթի գործարանի տարածքում կառուցվեց սպանդանոց։ Այն գործարկման պատրաստ է, բայց թույլտվություն չունի։ Տեսչականի ցուցակումը ներառված չէ։ Սպանդանոցը անհրաժեշտ ցարքավորումներ ունի, ունի նաև լաբորատորիա։ Սպանդանոցը պատրաստվել է 2008 թվականին և տվել ենք ՄԻՍ-ը պաշտպանության նախարարությանը։ Աշխատել է մոտավորապես 3-4 տարի։ Սպանդանոցի գործունեություն հետագայում շարունակել չի թույլատրվել պատճառաբանությամբ, որ օրենքի պահանջը չի կատարվել։ Բնակելի հասարակական վայրերից 300 մետր հեռավորությունը չի պահպանվել։ 4 տարի է մերժում են սեփականատիրոջ թույլտվության դիմումները։ Մինչև հիմա չեն տալ գրավոր։ Գրավոր չեն տալ մարդիկ, թե ինչն է պատճառը, չեք թույլատրել, չեք տալ բանը, թույլտվությունը։ Եվս մեկ սպանդանոց էլ գործունեության թույլտվություն չի ստանում Ազատան գյուղում։ 10 տարի առաջ գյուղի նախկին անասնաֆերմայում տարածք հատկացվեց։ Լենինականի նախկին ՄՍ-ի կոմբինատի արտադրամասի պետը ստանձնեց սպանդանոցի կառուցումը։ Մեծ ներդրումներ կատարեց, բայց անավարտ մնաց, հետագայում ֆինանսական աջակցություն չստացավ։ Պետական աջակցություններ կային, սուբսիդավորված վարկեր կային, որոնք կարելի էր տրամադրել, որպեսզի համապատասխան սարքավորումներ ձեռք բերել և աշխատելու համար, աշխատեցնելու համար որոշակի միջոցներ ձեռքին լիներ, որպեսզի կարողանար աշխատեցնել, բայց աջակցություն չեղավ այդ մարդուն, այդպես էլ մնացել է դռները փակ շենքի, ու այսօր կոնկրետ այս տարածաշրջանում չկա այդ հնարավորությունը, որ ՄԻՍ վաճառող սեփականատերը կարողանա բերել սպանդանոցային մորտ իրականացնել։ Աշոցքում ևս 2 տարի առաջ սկսված ծրագիրը ընթացք չունեցավ։ Մի քանի անհատներ տարբեր պատճառներով են հրաժարվել սպանդանոցների կառուցումից։ Շիրակի մարզում առայժմ անհրաժեշտ ծավալներով ու պայմաններով հագեցած գործող սպանդանոց չկա։ Շանթ հեռուստաընկերություն Հորիզոն։ Շիրակի մարզում 2019 թվականին գրանցվել է 749 արտակարգ դեպք, ճգնաժամային կառավարման կենտրոնը ստացել է 76,000 զանգ։ Սրանք ամփոփ տվյալներ են, որոնք ներկայացրել են արտակարգ իրավիճակների նախարարության ենթակայության Շիրակի մարզի կառույցները։ 2018-ի համեմատ ավելացել են հրդեհների, կարգ տարությունների, շմոլ գազի ցունավորումների դեպքեր, ինչպես նաև ճանապարհատրանսպորտային պատահարները։ Սպիտակի օջախային գոտում էլ գրանցվել են ուժեղ ցնցումներ։ Պատահարներն ավելացել են նաև փրկարարական ու սեյսմիկ ծառայությունների հագեցվածությունը։ Սեյսմիկ կայաններ են տեղադրվել, հրշեշտ փրկարարական ջոկատների շենքերը վերանորոգվել են ու նոր տեխնիկա են ստացել։ Հատակով, հումորով, այսքան փրկարար մի տեղ հավաքվել եք, բավ անդ է աշխատում։ Շիրակի մարզային ճգնաժամային կառավարման կենտրոնում Գյումրիի, Արթիկի, Անիի, Ախուրյանի ու Աշոցքի հրշեջ փրկարարական ջոկատներում հերթապահները իրենց տեղում են։ Մյուսների համար հանդիպման վայրը մարզպետարաններ, ամփոփում էին անցած 2019 թվականը, որի ընթացքում մարզային փրկարարական վարչությունն աշխատել է ծառաբեռնված գրաֆիկով։ Պատահարները տարբեր բնույթի ու շատ են եղել, թվերը համեմատում են 2018-ի հետ, պատահարների ու տուժողների թիվն ավելացել է։ Շիրակի մարզի տարածքում կերանցվել է 749 արտակարգ դեպք, որոնց հետևանքով զոհվել է 25, 2018 թվականին 23, վիրավորվել է 499 մարդ, 2018 թվականին 429։ Այսպիսով 2019 թվականի ընթացքում մարզում 2018 թվականի հետ համեմատված կերանցված արտակարգ դեպքերի թիվը աճել է 168-ով, կամ 28.9%-ով, զոհերի թիվը աճել է 2-ով կամ 8.6%-ով, իսկ վիրավորների թիվը աճել է 70-ով։ 373 հրդեհ է մարզում գրանցվել, դրանց արձագանքում ավելի արագ ու ավելի ժամանակակից տեխնիկայով են հրշեջներն ապահովել։ Փրկարարական վարչությունը 2019-ին մեքենաներ է ստացել, այս տարի տեխնիկայով համալրումը շարունակվելու է։ Այն տեխնիկան, որ նոր հիմա մենք նոր ձեռք ենք բերում, մենք պետք է հաշվենք, որ նախորդ տեխնիկան չկա, որովհետև դրանք 40-50 տարվա մեքենաներ են եղել, դրանք մենք դուրս ենք հանում, տեխնիկայի քանակությամբ նույնն է մնում, պարզապես ինվազիոնը լրիվ ժամանակակից ինվազիոն է դառնում։ Բնական աղետներից Շիրակի մարզին ամենաշատը վնասները հասցրել կարկտահարությունը։ 15 անգամ ցանքերը կարկտահարվել են, վնասը 4 միլիարդ դրամից ավելին է։ Արտակարգ իրավիճակների նախարարության գլխավոր քարտուղարին ուղղված առաջին հարցը հակակարկտային համակարգի բարելավմանն էր վերաբերում։ Շիրակի մարզում ռադիոլոկացիոն կայանի անհրաժեշտություն կա։ Կար կառավարության կողմից կար ծրագիր, ինքը պիլոտային ծրագիր էր, 3 կայան տեղադրվեց Արարատի, Արմավիրի մարզում
և փորձարկվեց հրթիռային համակարգը։ Հիմա մեր կողմից, մեր նախարարության կողմից կատարվել էր ուսումնասիրություններ, միջազգային ուսումնասիրություններ, այսինքն միջազգային փորձի ամբողջ ուսումնասիրությունը արվելա, վրացական փորձն էինք ուզում վերցնենք, ուղղակի արդեն իսկ ծառայությունը անցել է շրջակա միջավայրի նախարարություն և նրանք կշարունակեն արդեն մեր սկսած գործը։ Հակակարգտայինների սպասարկումը շրջակա միջավայրի նախարարությանն է փոխանցվել, արտակարգ իրավիճակների նախարարությունն էլ բանակցություններ է սկսել գազապաստարանների վերանորոգման համար։ Հանրապետությունում եղածները վաղուց շարքից դուրս են եկել, վերանորոգման երկու տարբերակ է նախարարությունը քննարկում։ Բանակցություններ է գնում կառավարության հետ գումարներ հատկացնելու, և առաջարկվում է երկու տարբերակ, մեկը գումար պատկասնեն, մենք բերենք համապատասխան իրավիճակի, և երկրորդը մասնավոր կազմակերպությունների հետ տարվի բանակցություններ պայմանագրային հիմունքներով տանք մասնավորին, ինքը կահավորի մեր ուզած մասով, մնացած մասը, ասենք տոկոսային առումով օգտագործի իր կողմից, հարկ եղած դեպքում օգտագործվի նաև նախարարության կարիքների համար, այսինքն բնակչությանը պատասխանելու համար։ Երկրաշարժերը ստույգ գրանցելու և տվյալները վերլուծելու համար սեյսմիկ պաշտպանության հյուսիսային ծառայությունը կայաններով ու սարքերով համալրված է։ Ուշադրության կենտրոնում են պահում Սպիտակի օջախային գոտին, որտեղ ուժեղ ցնցումներ 2019-ի սեպտեմբերին նաև օրեր առաջ գրանցվեցին։ Սովորական գործընթաց է, Սպիտակի երկրաշարժի հետ ցնցումների պրոցեսը չի ավարտվել, գիտության մեջ վեճեր կան, որ 2-3 տարի է տևում այդ պրոցեսը, հետ ցնցումների մենք ապացուցում ենք, որ 30 տարին անցել է, չունենք 6 ամիս ժամանակահատված, որ Սպիտակի օջախային գոտում ցնցումներ չլինի, սա շատ կարևոր գիտական տեսակետից, բայց կիրառական տեսակետից էլ է կարևոր, որ մենք համարձակորեն ասացինք, որ ավելի ուժեղ ցնցման հավանականությունը 0 է։ Փոքրինչ մեծացել է տեղումների հավանականությունը, օթերևութաբանները ձյան տեղումներ այսօրվանից են կանխատեսում, ձյուն կտեղա, բայց քիչ։ Շիրակի մարզում ձյան ծածկույթը մասնագետների հազիվ 5 սանտիմետր կկազմի, երաշտը սկսվել է անցած ամռանը ու շարունակվում է մինչև հիմա, որպես ապացույց օթերևութաբանը ջրամբարների մակարդակն է ներկայացնում։ Տեղումները քիչ են, ձյան ծածկույթ չունենք, և արդպին ուջի ճրանբար, անցյալ տարի 39.5 էր, ծավալ միլիոն խորանոց մետր, այս տարի 7.6, քիչ է։ Տեղումների բացակայությունը փրկարաններին ապահովագրել է ձնաբքերից, իրենց ծառայությունում աչքի ընկած փրկարանները պարգևատրվեցին արտակարգ իրավիճակների նախարարության և Շիրակի մարզպետի պատվոգրերով։ Լուսինե Հայրապետյան, Արթուր Մելիքյան, Հորիզոն։ Շիրակի մարզպետարանի առողջապահության վարչության պետի նոր ժամանակավոր պաշտոնակատար է նշանակվել Սուսանա Հովանիսյանը։ Նա մասնագիտության բժիշկ թերապևտ է, 2000-ից 2018 թվականները զբաղեցրել է առողջապահության նախարարության պետական առողջապահական գործակալության Շիրակի մարզային կենտրոնի պետի պաշտոնը։ Նշենք, որ վարչության պետի պաշտոնը թափոր է 2018 թվականից նախկին պետ Մեսրոպ Բզնունու հրաժարականից հետո։ Մարզպետարանը մի քանի օր առաջ ժամանակավոր պաշտոնակատարի թափոր պաշտոնի համար հայտարարություն տարածել։ Հայտ ներկայացրած երկու թեկնածուներից մարզպետարանը երկամցիա պայմանագիր է կնքել Սուսանա Հովանիսյանի հետ։ Ինչ խնդիրներ կան Շիրակի պետական համալսարանում և ներբուական ինչ մթնոլորտում է կազմակերպվում ուսանողների կրթությունը։ Այս խնդիրներից խոսել են այսօր Ռեստարտ Գյումրի ուսանողական քաղաքացիական նախաձեռնության անդամները։ Անցկացրած սոցիոլոգական հարցումներով, ուսումնասիրություններով բուհում շարունակվում են ուսանողական խորհրդի անօրինականությունները, առկա է հովանավորչություն և կոռուպցիա, իսկ կրթությունը չի համապատասխանում որակին։ Ռեստարտ Գյումրի ուսանողական քաղաքացիական նախաձեռնության անդամները միայն Շիրակի պետական համալսարանի ուսանողները չեն, մյուս բուհերի ուսանողներից ևս ներկայացուցիչներ ունեն։ Նախաձեռնության անդամները մոտ 20 են, բայց ասուլիս հրավիրել էին երկուսով։ Ռեստարտցիները Շիրակի պետական համալսարանում 6 ամիս դիտարկումներ են արել, հարցումներ կատարել, ըստ արդյունքների Գյումրիի մայր բուհում ռեկտորի փոփոխություններից 1.5 տարվա ընթացքում ոչինչ չի փոխվել։ Ռեկտորատը ինքը չի բավարար կրթական հաստատության գործունեության տարական ցենզերը, որը ինքը պետք է ունենար։ Բուհում արդյոք կա կոռուպցիա, թե չէ, ուսանողության շրջանում անցկացված հարցման արդյունքներով են պարզել, որ ուսանողներն ամեն օր են այդ երևույթի հետ առնչվում, բայց այդ մասին ավելի մանրամասը խոսել պատրաստ կլինեն հետագայում։ Նախաձեռնության անդամների մի մասը, լինելով նույն բուհի ուսանողներ, բացասական են գնահատում բուհի ուսանողական խորհրդի գործունեությունը, ավելին պնդում են, որ Շիրակի պետական համալսարանի ուսանողական խորհուրդն ապօրինի է։
Շիրակի պետական համալսարանում չկա ուսանողական խորհուրդ, այսինքն այն խումբը, որը իրեն անվանում է ուսանողական խորհուրդ, ինքը ուսանողական խորհուրդ համարվել չի կարող, որովհետև այդ խումբը գործում է առանց իրավական ու կանոնադրական հիմքերի, իրականացնելով սխալ ոչ ուսանողակենտրոն ու նաև խարդախ հակաիրավական գործունեություն։ Նախաձեռնության անդամների դիտարկումներով ուսանողական խորհուրդը ակտիվ գործունեությամբ չի զբաղվում։ 1.5 տարվա ընթացքում որևէ համագումար կամ նիստ չեն անցկացրել, բայց բուհի բյուջեից նրանց հատկացված է տարեկան 3 միլիոն դրամ։ Իսկ խորհուրդը պարզել են, որ ընտրություններով չի ձևավորվել, բայց ներկայացուցիչներ են առաջադրել հոգաբարձուների խորհրդի կազմում։ Կրթության, գիտության, մշակույթի ու սպորտի նախարարությունը որոշում է կայացրել, որ ուրեմն ՇՊ-ի ուսանողական ներկայացուցիչների, հոգաբարձուների խորհրդի ուսանողական ներկայացուցիչների ընտրությունը չի ուղարկվելու վարչապետի հաստատմանը, որովհետև տեղի է ունեցել ապօրինություն։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը հիմք ընդունելով այս նամակը գրություն է ուղարկել բուհ ուսանողական խորհրդին նոր ընտրություններ անցկացնելու առաջարկությամբ։ Նախարարությունը մեր նամակը քննության առնելով եւ նաեւ բուհի հոգաբարձուների խորհրդի հավաքական կարծիքը քննություն առնելով այս ամեն ինչի առնչությամբ առաջարկություն է ուղարկել եւ բուհին եւ ապօրինի ուսանողական խորհրդին, որպեսզի վերջինս լուծարվի, անցկացվեն նոր ազատ արդար թափանցիկ մրցակցային ընտրություններ, դրանից հետո նոր ընտրվեն այդ ընտրությունների անցկացումից հետո եւ նոր ուսանողական խորհրդի ձևավորումից հետո ընտրվեն հոգաբարձուների խորհրդի ուսանողական ներկայացուցիչների ներկայացուցիչները։ Այս ուսանողական խորհուրդը, այս խումբը իրան գաղտնի են պահել։ Նախաձեռնության անդամները նաև հարցումներ են կատարել բուի 4 ֆակուլտետների և ռազմական ամբիոնի ուսանողների շրջանում, պարզելու այն խնդիրները, որոնք մտահոգում են ուսանողներին և դրանք մնում են անլուծելի։ Կրթական պրոցեսում ինչն է ձեզ անհանգստացնում հարցին, առարցվողների 12%-ը դժվարացել է պատասխանել, մնացած ուսանողներն առանձնացրել են մի քանի խնդիրներ, օրինակ լսարանային ժամի անարդյունավետ օգտագործումը, նյութի մատուցման հնացած մեթոդիկան, նյութի թերի մատուցման դասախոսական կազմի կողմից, դասախոսների տվյալ առարկայի տիրապետման ցածր մակարդակը եւ այլն։ Շիրակի պետական համալսարանում ըստ նախաձեռնության անդամների շարունակում է անլուծելի մնալ ռեկտորի ընտրության, բուհի հավատարմագրման ու թափանցիկ գործելաոճ ապահովելու հարցերը։ Ալեքսանդր Սարգսյան, Վահագն Վարակյան, Հորիզոն։ Հասկան այս ժամի լրահոսում, Հորիզոնին հետևեք ժամը 20-ին։